Կոռուպցիոն բնույթի հանցագործությունների բացահայտումներ Շիրակի մարզում, ազգային անվտանգության ծառայություն։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության Շիրակի մարզային վարչության աշխատակիցները հետևողական պայքար տանելով կոռուպցիոն երևույթների դեմ, համագործակցելով Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտի աշխատակիցների հետ, բացահայտել են Շիրակի մարզպետարանի ենթակայությամբ գործող Արթիկի թիվ 1 հիմնական դպրոց, Պոակում և Գյումրի համայնքապետարանի Սամբո ջուդոյի մանկապատանեկան մարզադպրոց Հոակում պաշտոնյական կեղծիքներ կատարելու և առանձնապես խոշոր չափերով ընդհանուր շուրջ 41.800.000 ՀՀ դրամ հափշտակելու դեպքեր, այսպես Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզպետարանի ենթակայությամբ գործող Արթիկի թիվ 1 հիմնական դպրոց Պոակի տնօրենը նախնական համաձայնության գալով դպրոցի հաշվապահի հետ յուրացման եղանակով առանձնապես խոշոր չափերի գումար հափշտակելու 1 միասնական դիտավորությամբ 2012-2019 թվականների ընթացքում ընդհանուր թվով 9 անձի հրահանգել են տարբեր հաստիքներում և նրանց աշխատանքի չհաճախելու և աշխատանքային պարտականությունները չկատարելու պայմաններում կազմել, հաստատել և վավերացրել են աշխատաժամանակի հաշվարկի բովանդակությամբ կեղծ տեղեկագրեր։ Աշխատավարձի վճարման համար հիմք հանդիսացող այլ փաստաթղթեր, ապա դրանք շրջանառության մեջ դնելով ներկայացրել են վճարման, որի արդյունքում աշխատավարձ վճարելու նպատակով Շիրակի մարզպետարանի գույքային ֆոնդից նշված անձանց անվամբ անհիմն կարգով ելքագրվել է առանձնապես խոշոր չափերով ընդհանուր 23.800.000 ՀՀ դրամ գումար, որն ապօրինի անհատույց շահադիտական նպատակով յուրացման եղանակով հափշտակվել է հանցավոր խմբի անդամների կողմից։ Վերոգրյալից բացի մեկ այլ քրեական գործի նախաքննությամբ պարզվել է, որ Գյումրու համայնքապետարանի ենթակայությամբ գործող Սամբո ջուդոյի մանկապատանեկան մարզադպրոց Հոակի տնօրենի պաշտոնը 2001-2019 թվականների ընթացքում զբաղեցնող անձինք նախնական համաձայնության գալով նույն կազմակերպության հաշվապահի հետ յուրացման եղանակով առանձնապես խոշոր չափերի գումար հափշտակելու 1 միասնական դիտավորությամբ Սամբո ջուդոյի մանկապատանեկան մարզադպրոց Հոակի տարբեր հաստիքներում որպես աշխատակիցներ վերանշված տարիներին հրամանագրել են ընդհանուր թվով 10 անձ, որից հետո վերջիններից աշխատանքի չհաճախելու և աշխատանքային պարտականությունները չկատարելու պայմաններում կազմել, հաստատել և վավերացրել աշխատաժամանակի հաշվարկի բովանդակությամբ կեղծ տեղեկագրեր։ Աշխատավարձի վճարման համար հիմք հանդիսացող այլ փաստաթղթեր, ապա այդ փաստաթղթերը շրջանառության մեջ դնելով ներկայացրել են վճարման, որի արդյունքում աշխատավարձ վճարելու նպատակով Գյումրու համայնքապետարանի գույքային ֆոնդից հիշյալ աշխատակիցների անվան պանհիմն կարգով ելքագրվել է առանձնապես խոշոր չափերով ընդհանուր 18.000.000 ՀՀ դրամ գումար, որն ապօրինի անհատույց շահադիտական նպատակով յուրացման եղանակով հափշտակվել է հանցավոր խմբի անդամների կողմից։ Հիշյալ դեպքերի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության քնչական դեպարտամենտում հարուցվել են քրեական գործեր Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 314-րդ հոդվացի առաջին մասով և Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 179-րդ հոդվացի 3-րդ մասի առաջին կետով նախատեսված հանցագործությունների հատկանիշներով։ Ձեռնարկվում են ակտիվ քրեադատավարական և օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Նշված կազմակերպություններում կոռուպցիոն մեխանիզմն ամբողջությամբ բացահայտելու պետությանն ու համայնքին պատճառած վնասը վերականգնելու ուղղությամբ։ Քոչը հրաժարվելով մանդատից, իջավ ընդհատակ։ Լավ իմանալով իր վրեժխնդիր տեսակը, նա դեռ նոր ծրագրեր է մշակելու Նիկոլին տապալելու համար։ Իր ծրագրերը խորհրդարանում կիրականացնեն դաշնակներն ու մյուսները։ Երեսխի կրակոցներն էլ պատահական չեն։ Իր սադրանքի մասն են կազմում ինչպես Սև լճի ազերի զինվորների վերջին շրջանի ակտիվությունն ու կրակոցները։ Դե արդեն գիտենք, թե ինչու է Պուտինն անտարբեր, քանզի իր թեկնածուն չանցավ։ Իսկ Քոչի հետ մշակված պայմանավորվածությունը, որը ոչ միայն Արցախը պետք է լինի, Ռուսաստանի կազմի մեջ, այլ նաև Հայաստանը, Պուտինի և Քոչի մշակած նման պլանի ձախողումը կապում են Նիկոլի անձի հետ և ամեն գնով փորձում են ազատվել սահմանադրական դատարանի որոշումը երկուսին էլ թևաթափարեց ու դեռ չեն հանգստացել։ Լավ, Պուտինին տեսնես ինչու է թվում, որ միայն Նիկոլով է պայմանավորված Քոչի պարտությունն ընտրություններին։ Բա Քոչի թուրք լինելը նրա հանցագործ թալանչի տեսակին, ժողովուրդը թույլ կտարկրկին գար իշխանության։ Մի բան էլ ձեզ տված խոստումը Հայաստանը Ռուսաստանի կազմի մեջ մտցնելը կյանքի Քոչ էր։ Գիտենք ինչ հեռավար ծրագրեր եք կազմած եղել Հայաստանի հետ, որ դարձել եք մեր ռազմավարական գործընկերը, բայց հիմա, երբ քեզ Հայաստանը խոստացած Քոչը չանցավ ընտրություններին, դեռ սադրանքները շարունակում եք, հույս ունենալով, որ Նիկոլն էլ նույնը կանի, ինչպես հաջողեցիր Արցախում և բազաներ դրեցիր, բայց չես մտածում, որ Հայաստանը պետականությունը ձեռք բերել և ատամներով է պահելու իր պետականությունը, որ կրկին առաջին հանրապետության կրկնությունը թույլ չտա։ Պուտին, չգիտեմ Քոչի, Էրդողանի և Ալիևի հետ ինչ ներքին պայմանավորվածություն ունես, բայց մենք քեզ այլևս չենք վստահում, փաստն եմ արձանագրում, Արցախում 44-օրյա պատերազմին մատդ մատից չտվեցիր, մինչև ազերին մտավ Շուշի, հիմա երասխում կրակում են մեր դիրքերի վրա, Սև լճում հազարավոր զորք է մտցրել, Ալիևը նույն անտարբերությունն է։ Ինչի է սպասում Պուտին, որ Ալիևը ժամանակ շահի վերազինվի և կրակոցները վերածվեն մեծ պատերազմի, մեր հետ արչի օձի բարեկամություն ես անում, մինչև երբ ես մեզ հետ այդպես ոլոր-մոլոր գնալու։ Գախնազերծում, գախնի պայմանագիր,
Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության միջև գախնի պայմանագրով 1993 թվականին Արցախը համաձայնվում է ԵԱՀԿ նախկին ԵԱՀԽ Միսկի խմբի խաղաղարար նախաձեռնությանը պարտավորվում է ճշգրտորեն կատարել խաղաղարար ծրագրի իրեն վերաբերող բոլոր պահանջները եւ պատժել այն խախտողներին։ Պայմանագրով Հայաստանը պարտավորվում է ստանձնել խաղաղարար ծրագրի կատարման եւ ԼՂ բնակչության անվտանգության երաշխավորի դեր, ընդհուպ գործի դնելով իր բոլոր ռազմական հնարավորությունները։ Հայաստանը պատրաստվում է նաեւ հետագա բանակցություններում բացառել Լաչինի շրջանն Ադրբեջանին զիջելու հնարավորությունը, ինչպես նաեւ ԼՂ զինված ուժերի ապառազմականացումն ու զինաթափումը։ Հայաստանի Հանրապետությունը պարտավորվում է նաև հետևողականորեն պայքարել ԼՂ մասնակցության ընդունելի իրավական կարգավիճակ ձեռք բերելու համար։ Պայմանագիրը ստորագրող կողմերն են ԼՂՀ ԳԽ նախագահի պաշտոնակատար Գյորգի Պետրոսյանը, ԼՂՀ պաշտպանության պետական կոմիտեի նախագահ Ռոբերտ Քոչարյանը եւ ՀՀ նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Վերջինս նաև առաջարկում է որպես պատանդ 10 օր մնալ Ստեփանակերտում։ 1994 թվականին ԵՀԿ Բուդապեշտի գագաթնաժողովում ԼՂ-ն միջազգայնորեն պաշտոնապես ամրագրվում է որպես հակամարտության իրավահավասար կողմ, իսկ 1997 թվականին ԵՀԿ Մինսկի խմբի անունից հակամարտության 3 կողմերին Հայաստան, Արցախ, Ադրբեջան պաշտոնապես ներկայացված փուլային տարբերակով Լաչինի շրջանը մնում էր ԼՂՀ վերահսկողության տակ։ Սա կարգավորման միակ տարբերակն է, որը պաշտոնապես ընդունել է Ադրբեջանը, նաև Հայաստանը, իսկ Արցախը հրաժարվել է ստորագրել այն։ 1997 թվականին Հայաստանն արդեն կատարել էր գախնի պայմանագրով ստանձնված բոլոր պարտավորությունները։ Նույն 1999 թվականին Արցախը հրաժարվեց ստորագրել կարգավորման վերոնշյալ տարբերակը։ Ճգնաժամը հանգեցրեց Հայաստանի Հանրապետության նախագահի հրաժարականին, փոխվեց կարգավորման հայկական փիլիսոփայությունը, ինչի արդյունքում նախ Արցախը կորցրեց հակամարտության կողմի միջազգայնորեն ճանաչված իրավահավասար կողմի կարգավիճակը, այնուհետև խնդիրը սկսեց ընկալվել որպես տարածքային վեճ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, փոխվեց ուժային բալանսը եւ մենք աստիճանաբար ի վերջո կորցրեցինք գրեթե ամեն ինչ։